Մամա, այդ ինչ ա եղել, մի տեսակ։ Այն ժամանակ մորքուրը զանգում էր, ասում էր, քուր ջան, փող եմ ուղարկել, գնա ստացի, հիմա որ զանգում ա, ոչ 2 ամիս ա, ոչ խաբար կա, ոչ էլ են ասում։ Չգիտեմ, խի չի ուղարկում փող։ Դե կարող է դեռ չկա, այնտեղ սա վառվել է, պարտադիր պիտի ուղարկի։ Չի վառվել, իրանք շատ լավ ապրում են այնտեղ։ Շատ լավ ապրում են։ Ես չգիտեմ։ Զանգեմ, հիվանդ ձենով խոսամ, ասեմ լավ չեմ։ Խոսանք իրար հետ, կասեմ լավ չեմ։ Դու էլ կողքից որ բզեմ, խոսաս։ Բա որ կամերան միացրու։ Կամերան էլ կմիացնեմ, թող տենա, որ դու հիվանդ սատկում ես։ Զանգի։ Ձենով խոսամ։ Լուսիկ ջան, բարև։ Ոնց եք։ Էս խի չես զանգում, խի չես մի հատ զանգում, խի չես գրում։ Հիվանդ, հիվանդ, վրեքներս հալ չկա։ Հիվանդ պառկած ենք, ես էլ, Տարոնն էլ։ Հազար։ Հա, երեխեն էլ հիվանդ, հիվանդ պառկած ա տեղաշորով։ Հա, Լուսիկ ջան, ցավս հիվանդ։ Լավ եք դուք։ Բա խի չեք զանգում, հա։ Դու էլ հազա։ Հա, միացնեմ կամերան, մի հատ երեխուն տեսնե։ Էս երեխեն ոնց ա։ Նա, կամ էլ տամ խոսալ երեխու հետ։ Հա, մորքուրն ա։ Ալո։ Արեք մորքուր ջան։ Ասա, այսեմ, հազա։ Մեր 2 կոպեկ փող ուղարկի։ Հա, դեղ չկա, մորքուր ջան։ Դեղ չէ, կարգի բաներ ուզա։ Դե դեղ փող չկա, որ դեղ առնենք, էլի։ Հա։ 43 աստիճան էր երեկ ջերմություն։ 43, 40։ 40 աստիճան էր։ Հիմա բարձր է, դրա համար է։ Մամային էլ 44 է։ Հա։ Մորքուր ջան, էլ չեմ կարող խոսամ, տամ մամայի հետ խոսա։ Հա, Լուսիկ ջան, եղավ ցավը տանեմ, երբ ես ուղարկելու։ Հա, այսօր, ապրես, ապրես ցավը տանեմ, ապրես։ Դե ես էլի քեզ կզանգեմ։ Գոլոկինա տալոկի։ Ուղարկում ա։ Հա։ Ինչ կա։ 100 դոլար։ 100 դոլարի համար այդքան։ Հա, խոսացի։